Շնորհակալություն, հարցում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մեծարգո պարոն վարչապետ, ձեր եւ ձեր կաբինետի անդամների այսօրվա պատասխանների առանցքում ընկածային հարցեր, որոնց լուսման համար շատ էական նշանակություն ունի տնտեսությունը. Այդ իմաստով ուզում եմ մի երկու հարց տալ, ինչպես է գնահատում դինամիկան տնտեսության այսօրվա, համեմատության մեջ նաև անցած տարվա նկատմամբ, օրենսդրությունը, օրենսդրական գործունեությունը արդյոք հասցնում է սպասարկել և լուծել են հարցերը, որոնք կան և որոնք առաջանում են ընթացս, և այս կոնտեքստով մի ավելի մասնավոր հարց, եթե իհարկե այսպայն տիրապետում եք տեղեկատվությանը, ՀԴՄ կտրոնների հետ կապված իրավիճակը ինչպեսին է, ասենք, եթե վերցնենք ՀԴՄ կտրոնների թվականակը և համատենք ՀՆԱ-ի հետ և ՀԴՄ կտրոններով ամփոփված ամբողջ գումարը ՀՆԱ-ի հետ, անցած տարի և 18 թվականին ինչ դինամիկա է ապրել։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Աղազարյան հարցի համար, որտեւ հիմա ես ուղղակի փնտրում էի պետական եկամուտների կոմիտեի նախագահի ուղարկած տեղեկանքը ՀԴՄ կտրոնների մասին, բայց վստահ չեմ, որ կհասցնեմ գտնել, որպեսզի ձեզ ավելի կոնկրետ պատասխանել։ Կարող եմ ասել, որ միանշանակ մենք շատ լուրջ դինամիկա ունենք։ Ես կառավարության նախորդ նիստում էր, որոնց որ թե առևտրի շրջանառության ծավալների աճի մասին ասի, բայց վիճակագրության կոմիտեն, եթե չեմ սխալվում, առևտրի շրջանառության 18%, պարոն Քերոբյան, 18% աճ էր արձանագրել, 30-ից ավել տոկոս առևտրի շրջանառությանը, երամսյակը երամսյակին, հա, 30%, սա ինչ նշանակում, այդ աճ արձանագրվում է երկու բանի հաշվին, ՀԴՄ-ներ և հաշվարկային փաստաթղթեր, այսինքն մի կողմից մենք ունենք տնտեսական ակտիվություն, մենք ունենք ստվերի կրճատում։ Այսօր խոսվեց պատգամավորի հարցին ի պատասխան կենսաթոշակառուների ծրագրի մասին, անկանխիկ առևտրի։ Մենք փաստորեն, ես այդ ընթացքում փոխվարչապետի հետ էինք, մտքեր ենք փոխանակում, 19 միլիարդ դրամ, պատկերացնում եք, թոշակառուները առևտուրեն արել հուլիսից Էսկոմ։ Դրա մի մասը միանշանակորեն ստվերից կրճատում է, և ես կառավարության նիստում նաև թոշակառուներին շնորհակալություն եմ հայտնում, որովհետև համարում եմ, որ սա կառավարություն կենսաթոշակառուներ համագործակցություն է ընդդեմ ստվերի, որից շահում ենք բոլորս։ Տնտեսության վիճակի հետ կապված, փառք Աստծո, մենք շարունակում ենք մնալ երկրից տնտեսական աճի ցուցանիշի մեջ, և էլի մի հարց, որ ես ընթացքում, հարց ու պատասխանի ընթացքում հասցրեցի էլի փոխվարչապետի հետ, մտքեր ենք փոխանակում, և իմ միտքը հետևյալն է, որը ինչ ենք խոսում փոխվարչապետի հետ, ես ասում եմ, որ անվտանգային միջավայրի պայմաններում այսպիսի մեծ տնտեսական աճ ունենալը, այդ նշանակում է, որ երբ մենք անվտանգային միջավայրերի անվտանգային հարցերը լուծենք, դուք պատկերացնում եք մեր երկիրը տնտեսական զարգացման իշտ տեմպի մեջ է լինելու։ Ես գիտեք, արդեն երկու մարզում եմ եղել, նաև մարզպետարանների տարեկան հաշվետվությունները լսելու, և կարող եմ հաշվի առնելով անվտանգային խնդիրները, բայց միևնույն ժամանակ ես կարող եմ ասել, որ և վիճակագրությունը, և վիզուալ պատկերը ցույց է տալիս, որ այսօր մեր երկիրը մեծ տեմպերով զարգանում է, և այն հարցը, որը հնչում էր,
Եվ նաև անվտանգային միջավայրի գործողությունները նպատակ ունեն նաև երկրի զարգացման դինամիկան կոտրել, դա ինձ համար միանշանակ է, բայց մենք պետք է շարունակենք կենտրոնացած լինել երկրի զարգացման օրակարգի վրա, որովհետև առանց այդ օրակարգի մենք անվտանգային խնդիրները չենք կարող լուծել։ Չնայած մյուս կողմից էլ, միևնույնն է, ես այո, երեք միջադեպ տեղի ունեցել, մենք զոհեր ենք ունեցել, բայց ես միևնույնն է արձանագրում եմ հետևյալը. Զոհեր ունեցել են նաև ադրբեջանցիները, ավելի շատ, ըստ ամենայնի կրկնակի ավելի շատ զոհեր, բայց դա ինչի համար եմ ես ասում, բայց կապ չունի հենց այդ այսօրվա իրավիճակում, ես ասում եմ, որ մեր ռազմավարական խնդիրն է նա, որ մենք պետք է համակեցության բանաձևը գտնենք, ուրիշ տարբերակ չկա, մենք պետք է համակեցության բանաձևը գտնենք, եւ մենք կենտրոնացած, դա չի կարա որևէ միջադեպ, դա այդ մեր ռազմավարական նպատակը չի փոխում, բայց այս համատեքստում նաև ես ուզում եմ արձանագրել, որ նաև տնտեսության այս դինամիկանա, որ մեզ հնարավորությունը տալիս դիմակայել այդ թվում անվտանգային մարտահրավերներին։ Դուք հիշում եք ապոկալիպսիսների մասին բանը, հայտարարությունները։ Մարդիկ կային կանխատեսում էին ընդդիմությունը, ասում էր երկու ամսից Հայաստանում սովա սկսելու, մարդիկ սովից մեռնելու են։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում բանը, գործազրկությունը պատմականորեն ցածր ամենամակարդակի վրա է։ Պարոն Քերոբյանը նշեց, մենք փաստորեն 2019 թվականի նկատմամբ տուրիզմի 35%-անոց աճ ունենք։ Եվ մարզեր ուր գնում ենք, ընկերություններին հարցնում ենք, ինչ պրոբլեմ ունենք, ասում ենք, աշխատողի պրոբլեմ ունենք, աշխատուժի պրոբլեմ ունենք, աշխատող ենք ման գալիս, չենք կարողանում գտնել։ Եվ սա մի իրոք հնարավորություն է, հնարավորությունների պատուհան է, այդ թվում տնտեսական, որը մենք պետք է կարողանանք օգտվել, օգտագործել, այդ թվում մեր երկրի զարգացման համար, անվտանգային մի խաղաղության հասնելու համար, բայց խաղաղության հասնելու համար մենք պետք է ինքներս մեզ խոստովանենք բաներ, որոնք մենք չենք խոստովանել։ Եվ դա մեր ամենամեծագույն մեղքն է, մենք ինքներս մեզ հետ ճշմարտության լեզվով չենք խոսել, մենք պետք է մենք ինքներս մեզ հետ ճշմարտության լեզվով խոսենք։ Եվ շնորհակալ եմ, որ այսօր այդ ժանրին անդրադառնալու առիթներ մեր պատգամավորները տվեցին։ Համեցեք, պարոն Արազարյան։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, և մեր օրենսդրական դրական գործունեությունը հասցնում է սպասարկել լուծելու են խնդիրները, որոնք կան և առաջանում են տնտեսության զարգացման կոնտեքստում։ Ես ձեզ պատմեմ այսօր կառավարության անդամների միջև տեղի ունեցած մի քննարկում։ Մենք հլա դեռ շարունակում ենք կապիտալ ծախսերի կատարման ցածր տեմպի մեջ լինել, մենք պրոբլեմ ունենք։ Բա որ մենք այդ ու մենք խոսում ենք այսօր իհարկե օնլայն տարբերակով, որ էլեկտրոնային աշխատանքային գրագրության մեջ, որ մենք մեր կարողությունները պետք է ավելացնենք, այդ թվում օրենսդրության հետ կապված խնդիրներ ունենք մենք բազմաթիվ։ Մենք պետք է բարեփոխումներ անենք, որպեսզի այս մեր օրենսդրությունը, իմ կարծիքով, մեր օրենսդրական բացերը տնտեսական հետագա զարգացումը խոչընդոտող գործոններից են, և մենք այստեղ էլ պետք է կարևոր հարցեր լուծենք։ Պարոն Արսենյանը դուրս եկավ, բայց ինքը իրականում մի շատ կարևոր հարց բարձրացրեց, որը մեր երկրում ընդհանրապես արտադրանքի ստանդարտների մասին է։ Ես ձեզ մի բան ասեմ, օրինակ անորակ ապրանքը և ժամանակակից ստանդարտներին համապատասխանող ապրանքը իրենք երկրի ինքնիշխանությունը ապահովող կամ ընդհակառակը ինքնիշխանության խփող գործոններ են։ Եվ մենք այս բաները պետք է հաշվի առնենք։ Որակյալ արտադրանքը երկրի ինքնիշխանության մակարդակը բարձրացնում է, անորակ ապրանքը երկրի ինքնիշխանության մակարդակը ցածրացնում է, և հույս ունեմ մի այլ առիթով ես ավելի բաց կարող եմ ներկայացնել ձեզ, թե ինչպես։ Շնորհակալ եմ։